Ոստիկանության Արագածոտնի մարզային վարչության քրեական հետախույզները օպերատիվ տեղեկություններ էին ստացել, որ Էջմիածնի 36 և 37 տարեկան բնակիչներ խարդախությամբ իրացնում են հուշանվերթ խտադրամներ։ Հոկտեմբերի 25-ին Արագածոտնի մարզային քրեական ոստիկանության գլխավոր վարչությունների և Մալաթիայի բաժնի քրեական հետախույզները համատեղ ձեռնարկած օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում Սեբաստիայի փողոցում խարդախություն կատարելու պահին նրանց հայտնաբերեցին ու ձերբակալեցին։ 37-ամյա տղամարդու խուզարկությամբ հայտնաբերվեց 4-ական 100 և 50 հազարանոց, 8-ատ 10 հազար, 18-ատ 20 հազար դրամանոց և 100 դոլարանոց հուշանվերթ խտադրամներ։ Հաղորդում է վերցվել նրանց անձավոր գործունեությունից տուժած մի տղամարդուց։ Նա իրավապահներին հայտնել է, որ տղամարդիկ հուշանվերթ խտադրամներով իրենից գնել են 200 000 դրամի ավտոպայեստամասեր։ Նա նաև նշել է, որ կասկած չառաջացնելու համար տղամարդիկ մոտեցել էին բանկոմատին ու ձևացրել, թե իբր այնտեղից են հանում խտադրամները։ Նախաձեռնվել է քրեական վարույթ, հանգամանքները պարզվում են։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունը ապացուցված է Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։